պաշտպանները ևս ցանկանում են հարցը, այս մասում միանում եմ մեր գործընկերներին։ Եկո դատարանը նշեց, որ նախագահը որոշում աշխարհի քրական դատարանը պահանջել, իսկ պաշտպանը Աֆղանստան է կամ դա իսկ դատարանը որոշված է օրենքով, թե ոչ թե դատարանը որոշում։ Բարախաղի մեջ չընկնենք, երբ որ դատարանը նշում է, որ ինստը նախագահն է որոշում հաշվառ քրական դատարանի պահանջները, դա ինչի ենթադրում, որ դատարանն է սահմանում այդ օրենքները։ Դատարանը ամենը հաշվառ նոր սահմանված օրենքները որոշում է դրանց կիրառման անհրաժեշտությունը ըստ իրավիճակի։ Հիմա դուք նշում եք, որ որոնք են սահմանները։ Սահմանները ներկայացված հարցի վերաբերյալ դիրքորոշում հայտնվում են։ Այս այդ դիրքորոշումը, եթե անվով դնենք այն կտաբացարքի բացակատարին է հայտնվող բացակի միջնորդություն, թե ինչու օրինակ դատավորը չպետք է սույն գործով դատաքրություն իրականացնի, բայց դրան զուգահեռ խոսում ենք շատ այլ բաներից, բացի բուն թեմայից։ Իսկ այն, որ Մեղադրյալ Աշոտյանը տարբեր հարթակներում շատ մեծ հրատորաբանության փորձ ունի, դա չի նշանակում, որ այսօրվա դատական նիստերի դահլիճը պետք է վերածենք այդպիսի մի ամբիոնի, և դատական գործընթացներից զատ խոսենք այն չի մասին, ինչի արդյունքում ինքն իրեն համարում է քաղմանտարքյան։ Ինչ վերաբերում է ներված օրինակին, Ֆիդել Կաստրոյի կամ չգիտեմ, այդ գործի ընթացքը կապված, որ ոչ մեկ չի ընդդատում։ Եթե սույն գործի քննությունը կգար կահաստին այնպիսի հանգրվանի, որ պաշտպանական կողմը պաշտպանական չարով պետք է հանդես գա, պաշտպանական չարի ընթացքում իր բոլոր գնահատականները կհնչեցնի, բայց հարցի քննարկման ժամանակ դրանք վերք տարբեր են, և հիմա չարով չեք հանդես գալիս, որպեսզի այդ չարը փաստարկելիս ներկայացնեք ըստ ձեզ ներկայացված քաղաքական մեղադրանքի բոլոր ներկայացումները։ Դրանով է պայմանավորված, որ դատարանը սույն հարցի քննարկման ժամանակ ըստ էության ներկայացվեցին հիմնավորները, բերեցին օրենքից դրույթներ։ Հիմա պայմանական օրինակ, երբ որ ենթատեքստով նշվում է երկու դատական գործերով երկու մեղադրյալների հետ կապված ոչ-որքի հարցեր, ամեն ինչ ունի իր իրավական ընթացակարգերը, և եթե որևէ մեկը գտել են, որ որևէ մեղադրյալի մահվան ինքնին, որևէ մեկի գործողություններն են մեղավոր, ապա դրան համապատասխան ընթացակարգեր կա։ Պարզ ասել, երբ որ առաջին դատական նիստի ժամանակ կամ երկրորդի ժամանակ, ասենք երկրորդ նիստի ժամանակ, երբ որ պաշտոնի հետ կապված հարցին Մեղադրյալ Աշոտյանը ի հակադարձում են դատարանը նշում էր, որ այսպես ճանապարհներն են անցել, ծանոթ են նախագահ դատավորի կենսագրությանը, բերվում էր օրինակներ, այդ թվում մեկ գործով, երբ որ դատարանը որպես մեղադրող էր հանդես եկել, խոսքը մանրուք ինքնուրույն մասին, և այսօր էլ այդ մասին ևս նշվում է այս հարցի քննարկման ժամանակ, ի՞նչ կապ ունի դա։ Եթե կապ ունի, հիմնավոր է, նույնիսկ ես հարցեր տալիս, կարող եմ պատասխանել, ի՞նչ կապ ունի։ Սահմանների մասին չես խոսում, մենք ըստ էության, իսկ ձեր գնահատմամբ, ձեր նկատմամբ իրականացվող հնարավոր քաղաքական հետապնդումների մասին, ձեր գնահատականները, ովքեր այս հարցի քննարկման ժամանակ չին կարող քննարկվել, շոշափվել, և այլ հարթակները որտեղ ուզում ենք, բայց ոչ դատական նիստերի դահլիճում, դատական նիստի ժամանակ։ Հիմա կարող եք շարունակել հաշվի առնելով դատանի կողմից նշված հանգամանքները, ավելի, եթե նույնիսկ գրավոր ունեք գրած, որտեղ կան բաներ, որոնք գտնում եք, որ եթե ձեր միտքը խիստ ընդհատվում է, եթե չեք կարելի ձեր վերջնական խոսքը ամբողջական ներկայացնել, բավարար է դրանով, և դրանից դուրս այլ համեմված խոսքը պահեք ձեզ։ Ինչն է ժպիտ դանիչ հասնում։ Ասեմ, հարցատ կարող եմ պատասխանել։ Ձեր ամբողջս պահվածքը հինգելույթի հետ կապված միայն ապացուցումը նրա մասին է, որ ձեր նկատմամբ ինքնաբացարքի մեր դիպողոքը, դիմումը,
Տարբեր քաղաքական գործիչներ,
evropakan yev michazgayin khosel en ait massin, el chem asum tegakan hasarakakan lratvakan hanrayin kartikneri mas. Yes inch chem hamarum. Yes yekrortakan em. Yes hamarvum em kavandak. Es paragayum duk miayn angetsetsik em pastav, vor es gortsov ekek duk mi zbavek. Տարբեր պատճառներով, պարոն Մելիքյանի, Աթանասյանի, Սողոմոնյանի, Մարտիրոսյանի վերած հիմնավորումներով, եւ ես վրադիր կներեք այսպես, ես իրավաբան չեմ, բայց խոսքը ինձ է վերաբերում, ձեր վերաբերմունքը ինձ նկատմամբ իրավորական է, ինձ ոչ մեկ չի ընդհատել, ես այդպես չեմ դաստիարակվելու, անգամ ծնողներս երբ որ խոսքի ասում չէին ընդհատում, լսում էին խոսքս, նոր փորձում էին ուղում անել, ձեր վերաբերմունքը ինձ նկատմամբ իրավորական է. Ձեր հեգնանքը ինքը իրան համարում է, կարող ես սրտաս մտնեմ իր դեր, հա, ձեր Հայաստանը լավ իրավորական, քե կունակեքունքը բարձրացնում, կարող չէի խոսանել, չեմ անում, եկեք նորմալ աշխատենք, չստացվեց նորմալ, վերցրեք իսեր ասա, վերցրեք այդ գործիքի օբսուսկը, գնացեք այս գործից, գնացեք տեսնենք ու վրա է ընկնում այս քարը, ով է հաջորդը, իստումա դուք շատ լավ գիտեք իրականությունը, շատ լավ հասկանում եք, ինձ պատմեցին նաև օրեր, որ դուք էիք գալիս նախորդ ինստիտուտից հետո մարդիկ հավաքված ամոթ գոռացին բաց գացի, ձեզ ուրիշ մարդիկ էստեղ ներկա։ Հա, նորմալ է, մի զգացեք դրանից բան, որովհետև գիտեք ֆուտբոլը օրինակ։ Եվացո մի բան չի, 22 տղամարդ վազում է 90 րոպե գնդակի հետևից։ Երբ որ դատավորը սխալ բան անում մրցավարը, այդ ամբողջ արենան կներեք սպորտային մրցավարին ամնակրծնում, բա կոնկրետ բառով։ Ընդհանրապես գնդակի համար կամ պենալի համար այստեղ մարդկանց ճակատագրի հետ գործում են։ Ճակատագրի հետ ու զասուտիտ է կանում այսպես ասած, ի սկզբանե լիքը մարդկանց, մենակ ինչ չէ, Հայաստանի բանդերում լիքը մարդկանց զասուտիտ է տարել, մի հատ ամոթ բառից ներվում է, հիսուր, թաբլիցի ես, որևէ մեկը նպատակ չունի ձեզ վիրավորելու, ոչ էլ ես այդ հանրության հետ կապի մեջ եմ այնտեղ, չեմ բարում։ Բայց այս ամեն ինչը բերում է նրան, որ իսկ ասում, գնացեք դուք չասեմ խաղաղությամբ, գնացեք այս գործից։ Գնացեք դուք այս գործով չեք, դուք ապացուցեցիք, որ նաև այս գործով չեք կարողացել լինել։ Եթե նախորդ գործերի մեջ չեք կարողացել դուրս գալ արանքից, հիմա կարող եք դուրս գալ, հիմնավորված փաստարկա, սա հանրությունը տեսնում է ինչա կատարվելու կատարվում, բոլորը շատ լավ հասկանում են։ Ես ավարտում եմ իմ խոսքը այդ կոչով, պատվարժան դատավար, գնացեք ես, ացարկ, ես ձեր խաթր եմ ես բացարկ ձեր։